Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում ծրուցակիցս Խահագետ Ալեն Ղևոնդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղևոնդյան, Սյունիքի շուրջ կատարվող արդյոք արտաքին խաղը։ Սյունիքի շուրջ խնդիրները տարբեր շերտեր ունեն։ Իսկ գնահատել արտաքին կամ ներքին խաղը, այդպես հավանաբար պետք չի, պետք է հասկանալ, որ Սյունիքի կարևորությունը առաջերթին ռեգիոնալ կտրվածքով է եւ նիգուց է մակրոռեգիոնալ, որովհետև Սյունիկային փոքրիկ պատվարն է, որ չի գտնվում կամ չեր գտնվում Պանթուրկիստական բևերների Պանթուրկիստական հավաքնություններ ունեցող պետությունների վերաստողության ներքո եւ իրենով կարողանում էր ցուլացնել նրանց ինտեգրման միտումները արարածով Ասիայից ոչ թե Չինաստան այ այնիշուրտեղիանում Սյունիկում նաև ունի քաղաքական շերտավորում, հա? այնտեղ կան նաև քաղաքական շահեր, հա? Որովհետեւ դա շատ մնացանում Արտակին ներքին Արտակին շահեր ես շատ դրվագային նշեցի, բայց կան իհարկե բնականաբար ներքին շահեր, երբ որ գործող վարչապետը զախողելով հնարավոր ամեն ինչ իշխապած անվտանգության ու Արտակին քաղաքականության հետ այդ ամեն ինչի ներքով ան հիմն եւ դատարգ ողջավորությամբ ինչ որ տեքստերը ասում, զախողելով իր հազդարությունը պետական ավտանգության մասով, դեր ավելին այսպես սադրանքի է գնում, ընդ որում դա առաջի սադրանքը չէ, հիշում եք միտինգների այդ փոളി ժամանակ ինքը նպատակային մարդկանց ուղղորդեց օպերայի հավatածը, որտեղ այսպես իրեն հակադիր մարդիկ էին հավակված, հասկանալով որ բախումալինելու, միթեթե բախում եղավի դեպ փարք ռոստիկաններին, որ կարողացան ողեն։ Նույնիսկ Սյունիքում է, նույնը վարչապետն է փորձում տրամադրություններ հասկանալ։ Ա նույնիսկ Սյունիքում է, որ պետք է հասկանան, այնտեղ ինչ-որ միջավիճակ է, եւ ինչու՞ չէ, միգուցե այդ հասկանալու արդյունքում Սյունիկը հրճակել գործ եւ անհետացիր մարս։ Ինչու՞։ Որն է պատակով։ Այդ հարցը իրենք կարող են տալ ինչպեսի խնդիր ա դրել գործող վարչապետը եթե համառադության բյառնիա որ լիազորվածը պետության անվտանգության ապահովումը ստացվեց այնպես որ արցախը հանձնելու օպերացիան մասամ կարողացավ իրականացնել հիմա օրակարգը Սյունիկու Սյունիկի հետ կապված օպերացիա կա դուք ինձ այնպեսի հարցեր եք տալիս որոնց որոնց պատասխանելու համար նախ ձեր հաղորդաշարը չի երիքի երկրորդը կան միտումներ եւ տեսանելի միտումներ, որ մի գուցե ինչ որ մի փ <li>Հայաստանը իմիտացիոն դիմատրություն ցույց տա Սյունիկո։ Եթե մենք ուրشادիր մի քիչ կամ անուրشادիր թեկուս, հետեւում ենք նրան, թե, ասենք Ալիևը ինչի մասին է խոսում եւ Հայկական կողմը ինչի մասն է խոսում։ Ալիևը հայտարարում է, որ principi Հայաստանին բանակ պետք։ Ինչտեղ է դա պետք։ Ա-ն 1-ն մտków, որ այդ բանկը իր համար կարող է ամենպահի սպառնալիք դարստեղծել։ Գործող վարչապետը Հայաստանի ասում է, այո, իհարկե։ Ինը պրինցիպի մեզ բանկ պետք չի, մեզ ընդհանրապես զորակոչիկներ պետք չեն, այհենց դրա մասին եմ ասում։ Բարեփոխումը ընչանապարներից մեկն է, որ մենք իշխուր փulis հետո բանկ չունենանք։ Ու գիտեք, քննիրը որն է, Հայաստանի ազգային շահել այսօր պաշտպանող գործադիր մարմին մենք թերևս չունենք ըստ մամը արդնավազան 6 7 անկալիևը հայտարարել է որ Զանգեզուրի իրենց պատմական հողն է Երևանի իրենց պատմական հողն սևան, է Սևանը կոչում ադրբեջանաներեն համապատասխան ձևակերպում հայաստանի կողմից մենք ունենք լրություն միգուցե ինչ որ հակական շրջանակներ ազգային շահ իրենց պատկերացման ներքո դիտարկում են որ Ալիևը ճիշտ է Ա, բայց այն մարտիկ, ովքեր ես պետության համար տեր են, ես պետության քաղաքացին, իհենց համար ես երկիրը հայրենիքը, կարծոյով ինձ դիռքորոշումները պետք է ներգրացնեն, ոչ միայն արդեն բարերով, որովհետև կան կարմիր գծեր, որից հետո կա էսպես անդառնալիության շեմ։ Չես կարող ող փահել, ինչ որ ունես։ Եվ վերջիվերջո մեն շատ վտանգավոր բան ասեմ, այդ ձեր նշած Սյունիկի օպերացիան, այդ էսպես լրագյորական паթեթավորում եք տալիս, բայց դա ամենևին մեն Սյունիկի օպերացիա չի, հա։ Ոնքի՞ ցույց հատեր նայեք այքեն քարտեզները, որոնք Ադրբեջանը հրաπαակում, հա։ Դա Տավուշի մի հատվածն է, դա Սյունիքի արևելյան հատվածն է։ Ինչու՞ չէ Արարատի մարզի ի՞նչոր հատվածներ եւ այլն եւ այլն, հա։ Վայոց Ձորն է։ Ու նրանք ականհայտ եւ բացահայտ կերպով ասում են, որ մենք ունենք հավակնություն քողքի պետության տարածքային ամբողջականության նկատմամբ։ Հայաստանի կողմից չարդզագանքելը դա վախի նշան չի որովհետև Հայաստանը եւ Ադրբեջանը միջազգային իրավունքի տեսանկին ինք համահավասար սուբյեկտներ են։ Եթե այդպիսի անգամ այդպիսի հայտարարությունը դա ագրեսիայի նշան է ՄԱԿ-ի անդամությամբ եւ միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներով։ Մենք ունենք այն ինչ որ ունենք Հայաստանում որოველերբ ու Հայաստանը չի հայաստանի գործող վարչապետը որოველերբ չի արձագանքում ճշտամու տարածքային հավակնությունների ու Ինչ մի կարևոր բան դիմի հապկին թե պիտի հայտարարությունները ա ոչ հապկի պետք է դիմի ոչ այլ գազམ་ակերտության նախ պետք է դիսկրոշում արտահայտի այսինքն հայտարարելով որ ինքը հանձնարարություն ունի բայց խնդիր այն է որ ինքը մի անգամ ազնարություն ունել արցախի մասով արցախը արցախի տարածքից մնաց շատ փոքր հատված այս նա շատ կարևոր մի բան կա GPS այսպես կոչված սահմանազատումը դեմարկացիա հենց այնպես չերալու ադրբեջանական հորոաբաժանումները շահեկան դիկերում են հայտնվել, բոլոր են հատվածներուն, որոնք ենթադրելի հետագային վիճարկելի թեմա են դարնում։ Տարածքային, այսինքն Սյունիքի հատվածում եւ Արարան։ Մենք ունենք վայրեր, որտեղ Օթակայանը վերասկում ադրբեջանցիների կողմից ուղի սովորական քրակային զենքի մասին է խոսքը, հա՞։ Ինքնազգի ների մակարդակի զենքի մասին է խոսքը։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, եթե Հանքարձ որոշում կայացվեց, որ ջախում են անել Սյունիքում, դրա համար բոլոր պայմանները կա։ Գומרած որ մեր մոտ կա բարոյահի հիմնական այդ ատելության մեծ դոզավորումը, որը գործող իշխանությունների քաղաքականության առանցքներ, այդ ամեն ինչը, այսպես ասած, ներարկում է Սյունիք, որ որտեși բաժանումներ տեղի ունենան, ի՞նչ ենք տեսնում, այս Սյունիքի համայնքապետերի նկատմամբ գործեր են սարկվում, դա դեմորալիզացիա է, այսպես ասած, բարոյական իմունիտետը թուլացնելու գործիկ, հա մի ինչ որ փulis հետո ես չեմ باحալում որ գործող վարչապետը Սյունիկում Սյունիկի ինչ որ շրջանակների կմեծադրի սեպարատիզմի մեջ ավելին ասեմ ես կարծում եմ որ այս սեպարատիզմի մեծադրումից հետո հաջորդ քայլը լինելու այն որ նրանք խոչընդոտում են խաղաղության հաստատմանը Եվ դրանից հետո մի քուց ես կա է կարող է գործարկվել այն, ինչի մասին ես այսպես ենթատեքստով ասունեի։ Պողովոնյան, կա որևէ շահագրգիր ուժ կամ կամ ուժեր, որոնք ուզում են Սյունիքը որպես ինքնավար մարտ տեսնել եւ նաեւ Սյունեցիների դրամատրությունների բորբոքումն են օգտագործում դրա համար։ Առաջին եւ երկրորդ հարցերը տարբեր ենթատեքստ ունեն, մենք պետք է հասկանանք, որ Facebook-յան գրառումներն ու ինչ որ օրիգինալ մտքերը իրական հասկանության հետ մի ոչ միշտ են կապված։ Բով, նա... Əしょ, եսակետ, Բովինք, կկանից, կանից, հասի, դրեց, ես նման տեսակել վելուցաբաններից մեխանիզմից արդեն ասացի, որ վելուցաբանները կարող են ամենատարբեր տեսակետները հրճակել, ընդ որում ելmod ծորաբար ճամբարային վելուցաբաններ են, չէ՞լին։ Եթե վելուցաբանը ինչ-որ մի ճամբարինա, ճամբարի հետ ասոցացած, ի՞նչ արդեն վելուցաբան չէ, իսկ ինքը օբյեկտիվ չի գոնը, հա։ Խնդիրը հետեվալն է, այդ նույն երևույթը ինչ սոուսով են ներկայացնում, ինչ քաղաքական սոուսով են ներկայացնում, հա բոլորը խոսում են ինչպես լեռնա հայաստանի թեմայով, չէ՞, շրջանառում։ Պետք է հասկանալ, որ դա ինքը շատ վտանգավոր է։ Անընդունելի վտանգավոր է։ Դա կարող է մեծ probleml-ներ ստեղծել։ Գործող վարչապետը արկածախտրությունն է դիտարկելով, որպես արտաքին քաղաքականության 3 տարիք հանդես մեր ամբողջ արտաքին քաղաքական համագործակցան, որտեղ թե ամերիկյան ուղղությամբ, թե եվրոպական ուղղությամբ, մենք չունենք փաստացի օրեն մի ուղություն, թե Իրանի հետ մեր հարաբերությունները, որտեղ ա արձանագրել են վստահության աճ գործընկերային մտնոլորտի փոփոխություն։ Հիմա խոսել որ Հայաստանը միջուր շրջաններ փորձում են ինտեգրացեավորվել, հա, այդ վատագույննա եւ քայլեր ձեռնարկել որ դա կարող է ակտիվանալ պետության համար դա վատագույնն է։ Ես ուսնում տարանջատել, մենք ունենք Հայաստանի հանրապետություն եւ ունենք գործադիր իշխանություն, դրանք տարբեր բաներ են։ Գործադիր իշխանությունը չಿಸ್ պատսարկում Հայաստանի Հանրապետության շահը։ Դուք նշեցիք Սյունիքի կարևորությունը, ինձ հետ ակրկիր է Սյունիքի կարևորություն աշխարհաքաղաքական գործընթացների դիտվում։ Առաջացած Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո ամենևին ոչ, եթե մենք նայում ենք քարտեզը զուտ, հասկանում ենք, որ այդ փոքրիկ պատվարը այստեղ շահեր ունեն իհարկե Ռուսաստանն ու Իրանը, որովհետև թե Իրանը, թե Ռուսաստանը հասկանում են, որ պաթուշկ պանթուրկիստական էսպես կոչված այդ քիսալուսինը ինքը մեծ խնդիրներ է ստեղծել ու դրա առաջին համարով հաղացողը դիհարք է Թուրքիան։ Թուրքիան գործի, այդ գործիկը օկտագորցելու է ղերտերություն դառնալու իր հավաքնությունների մեջ։ Թուրքիան այսօր հենց այդ ճանապարին է։ Թուրքիան անկանոնության օջախներ է ստեղծում, տարբեր տեղերում ամեն ձև աճացում այդ օջախների օջախներում քրակի ավելացմանը, անկանխատեսելի վիճակների հյուսորացմանը, շատածմանը մասշտաբների առումով։ Это ներգրավումը process-ի մեջ հայտարարելով, որ եթե դուք իսկ չեք մերժում, դուք ունեք problems-ներ։ Եթե ինքեς սկսում եք բանակցել, առ ареեսվել, գնալ քաղաքական arrêt-ների, մենք կարող ենք իրավիճակը ստեղծել։ Նույնը տեղի ունացավ նաև հարավային Կովկասում, այնիշոր տեղի ունում Ուկրաինայում, դա ողակյի թուրքական ներգրավվածության արդյունք է, ես ուզում եմ հասկանան, որ միայն Թուրքիան չի։ Թուրքիայի հետևից կան առնվազն երկու երկրի անկանջներ, ը ու Թուրքիան է դարանկումի շահերը կարողանում է սպասարկել բայց պետք առ, է հասկանալ որ Թուրքիայի ձգխվացությունը հյուսիսային աֆրիկայից ոչ ավելի շինդիան կարող է շատ չար կատակողալի չէ հա որովհետեւ որևէ մեկին մեծ ճարով ենթատեքստի մասով հասկանալ չի որ Թուրքիան դերհեզոր երկիր դառնա այլ հարցը Թուրքիան կարող են օկտագոլձը Ռուսաստանի դեմ եւ Իրանի դեմ այս փոքրիկ պատվարը այդ մեծ խաղի մեջ կարեւոր դերակատարում ունի ու խնդիրը այն է որ Հայաստանի հարաբեություն Գործող վարչապետը ազդարարություն չունի այս երկրի աշխային շահի համատանցության նկատմամբ։ Ինք հաճուրդիա դրելսունիք։ Իք ունի որոշակի պայմանավորվածություններ շատ բարձր ասա։ Ում հետ։ Հայաստանի հանրապետության, Հայաստանի հանրապետության ազգային շահերի մեջ հակառակորդ ձևակերպող ինչ որ շրջանակների հետ։ ա Ուզում եմ ակնհայտ հասկանանք, որ քաղաքականության մեջ ամեն ինչ էսպես բաց եւ ծուցադրական չի արվում դրամաշ ջանկ է կործադրվում, ստեղծում է այսպես մի իրավիճակ, որի արդյունքում ասված ցանկանում էինք ոհել չկարողացանք։ Այդ թեզը բավականին լավ, այսպես ասած, աշխատես 44-օրյա պատերազմի ժամանակ, այդ թեզը հավանաբար փորձելու են օգտագործել։ Եթե որ մենք խոսում ենք հավանաբար փորձելու են օգտագործել կամ ուծե պատերազմը սկսելու, քաղաքականությունը ճշգրիտ դիտություն չի մենք ուժային դասավորվածությունը նայենք մոտարապես հասկանում ենք թե ովում հետ ինչ քայլերա ձեռնարկելու ու ֆիքսում ենք մի քանի սցենարներ սցենարներից մեկը հենց դա է մյուսը այլ հարց է որ օրինակ եթե Իրանը հասկացավ որ Սյունիքի հարցում կա զիջում ադրբեջանի করিդորների այդ համասով եւ դա հիմքը հանդիսանալու նրա համար որ ինչ որ մի փուլում Սյունիքը հայտնվի թուրքական եւ ադրբեջանական ազդեցության ներքո Իրանը կամ Իրանը մի կողմից կմատեր, ռուսներն են մյուս կողմից, որովհետև հասկանում են, որ Հայաստանում մեծ հաշվով պետություն, որպես այդմիս չկա կա տարածք։ Եվ կամ տարածքում իրավունքի առումով դեռևս որոշումներ ընդունելու լիազորություններ ունեցող ինչ որ անհատ։ Շատ պատահական չհայտնված։ Այսինքն այնպես ճիշտ որ ինքը միամիտ հայտնվեց 2018 թվականին, էլի։ Այնպես որ այդ տեսաները կարող են տարբեր լինել։ Ես կարծում եմ, որ Եթե ես առաջ անգամ եմ երբ չեմ ասում, դա արդեն ամիսներից գծի տալիներ է ասում եմ այդ մասին։ Եթե անկայունության օջախները Ռուսաստանի սահմանների շուրջ ավելանան, ես մեր տարածաշրջանում շատ փոքրիկ նա պրովոկացիա տեղի կունենա, եւ որի արդյունքում կարող են բախումներ սկսվել, արհեստական բախումներ մեր տարածքում։ Այո, Սյունիկ, Ղախիջևան, Զանգելան այդ հատվածի մասին եմ ասում։ Եվ այդ process-ը կարող է այսպես զանգվածային դառնալ։ Ինչ կարևոր է բան հայտարարությունը, որը ճտորագրել Հայաստանի գործող վարչապետը նոեմբերի 9-ին, այնտեղ նշված են որ կոմունիկացիաներ։ Այսինքն դա նշանակում է արդյոշան արդյոշան մի քանի հաղորդակցային ուղի եւ նշված չի թե ինչ տեսակի կոմունիկացիաների մասին է խոսքը՝ երկաթուղային, ավտոմոբիլային, թե այլ բնույթի։ Բարձրացա, որ այդ պայմանական կոմունիկացիաները պետք է ապատանգության ինչ որ ռեժիմով շահ գործվում են, չէ, եւ այլն եւ այլն։ ը մի կարեւոր հանգամանք պետք է ֆիքսել, որ մենք սпарնալիքի մակարդակը չենք դիակցում։ Մենք առաջարկել են հետեւյալ տարբերակը, եկեք դուք եկեք դուք, դուք վաճարեք ձեր ամտանգությունը ու ապահով ապրեք մեր հետ։ Այսինքն գումար են առաջարկում, փաստացիորեն աջուրդիա դրված երկիրը ինչ որ խոստումների դիմաց իսկ հարաքից երկրները իրեն շահերն է սպասարկում հասկանալով որ իդե մեծ հաշվով փիլիսոփայություն 1915 թվականներին ասկան ցեղասպանության փորոմ հենց այս պիսին է հենց այս պիսի Պողովոնյան դրանով է բացատրվում որ մենք նաև Սյունիքում ենք ունում ռազմաբազայի հայկետ հիմնել մեր ամբողջ այդ անվտանգային պաշտպանական համակարգն ենք կապում ռուսների հետ ը զսպսի մի կարևոր հանգամանք պետք է հասկանալ օրինակ երբ որ, որ բարեփոխումների մասին սկսեցին խոսել բանակում ռուսաստանի գեշտաբի ղեկավարը զանգեց հայաստանի պաշտպանության նախարարին դա էլա դիսոնանս մենք իման ենք փաստացիորեն գեշտաբի պետ զինգեշտաբի պետ զանգում է նախարարին մեծ հաշվով մյուս կողմից նաև այդ բարեփոխումների փաթեթը ընդունում է նախարարը այսինքն դա քաղաքական որոշման արցունք է հարցադրումները գիտեք որոքին է դա չի կանոն Ձեր բանակի հետ։ Թե Ձերս բանակ այլևս պետք չի։ Մենակ ի՞նչ է ստացվում։ Հույսները տնելով ռուսների վրա շատ հետագի իրավիճակը իր ձևավորվում։ Կներեք, ռուսները մեզ չեն worth դնել եւ ռուսները պարտավորություններ չունեն մեր բոլոր խնդիրները լուծելու, ճի՞ ակնհայտ է։ Եթե մենք ինչ-տի իշխան երկիր ենք, չէ՞, եթե մենք ուզում ենք մեր սահմանը վերահսկություն ապահովել, չի՞ ռուսները դա պետք է ապահովեն ինչք մենք ամեն հարցում մեղադրում կամ ներգրավում ռուսներն այո նրանք բայց ու վրա դրանք հաշդարություն ստանձնել են որ Թուրքիայի հետ ձեր հարաբերությունները մենք դες կողք են որտեղ հասկանալի է իրավիճակը չէ խնդիրը ուրիշ է խնդիրը այն է որ եթե ռուսները իսկ ռուսներ ունեն իրենց շատ ավելի այլ տիպի շահերը եւ դա շատ դրամագոգն է ռուսաստանային երկտերությունն է մենք փոքր ռեսուրսներ գրեթե չունեցող երկին են գումես թվում է որոնք հավասարը հավասարի պետք է հան այդպես չի եթե չստացվի Սյունիկը փահել։ Դա միշտ շատ հետաքրի տարբերակ է հետագայում ռուսների վրա մեղք գցելու։ Մենք ունենք արդեն ազնի այդպեսի դեպք গেরիների հետ կապված, հիշում եք։ Ազգային ժողովում ինչ որ падգամավորներից մեկը ռուսներին էր մեղադրում, որ այդ গেরիները հետ չեն գալիս։ Հասկանու՞մ եք, ինքնիշխանությունից բարբաժող մարդիկ ռուսներին մեղադրում են, որ այդ গেরիները հետ չեն եկել։ Նախ պետք է հասկանան, չէ՞ն այդ গেরիները ընդ էլ հայտնվել։ Եթե նորսը սկսել մնացածի մասին։ Հիմա Սյունիկի Պարագայմ նույն մոդելը կարող են օգտագործել։ Հայաստանում կա, չէ՞, հակառուսականության գծեր, տարբեր անհատներ, կուսակցություններ, քաղաքացիական թիմեր աշխատման այդ օնցամ, հա՞մ, այլ հակագծերել կան, հակաքարոշչական այլ գծեր ունի իրական, ես կոնկրետ դրա մասին ասեմ։ Հիմա նրանք սկսելու են սпасարկել այս թեմուն։ Եթե մենք ուշադիր մոնիտորինգ ենք անում սոցիալական ցանցերը, տեսնում ենք, չէ՞, այդ գծերի հիմնականին ինչի վրա են շեշտը դնում։ Մենք ունեն են օրակարգ, որտեղ հարցադրում են, թուրք, թուրքը ծշտամի է, թե՞ դուր, դուրկ, չէ։ Հասկանու՞մ եք, ես չգիտեմ աշխանում կա այլ երկիր, եր, այլ հանրույթ, որտեղ որը ցեղասպանությունը որ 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 է տեսել եւ 44 օր անաշ պատերազմում турկական սպեցնազը մեր զինվորի, կենթանի զինվորի ընդ որում գլուխը կտրում է եւ դա դեսանկարաանում են։ Իսկ իրենք օրակարգքում ասում են թուրքը ծշտամի է, այս անդորում այդ համատության մեջ գիտեք որն էի դնում турքնա թշնամի թե ռուսը Ա, կան հստակ հարոշչական դճեր տանող մարդիկ դրանք спасаարկողը նաեւ պետական տարաբնույթ տիպի փոակները այնչոր հկներ որոնք մեդիա դաշտում ինքնադրսավորվում դա են անհատներ հա ինտելեկտուալ զրույցների տակ մարդկանց ուղղակի մեջ լցնում են հակառուսականություն։ Խնդիրը հետեւյալն է՝ մենք որևէ մեկի դեպքում հակաչպետ կլինենք, հակառուսականություն, հակաիրանականություն, հակաչինականություն, հակամերիկանություն։ Ցանկացածի հական դա դեստրուկտիվ է։ Հայակենտրոնության դիտկերից հարցի պետ մոդելը։ Իսկ եթե մենք ապրում ենք ըndեմ մեկի, ուրեմն այդ մեկի գույքիゃն բացակայության պայմաններում մենք զրո ենք։ Ի՞նչ կա ಇಲ್ಲಿ։ Այդպիսի ինքնություն ձևա վերջերջում ուր մեր պետությունն է շահերն ունի, մենք հակաչին ենք, էս դեպ միշտ գալያ ռուստերին վրա ինչ որ բաներ գցել։ Մենք ի՞նչ ենք անում այդ օգությամբ։ Մեր աշխարհազորին հանում են հիմա Սյունիքից։ Մարտկան զինաթափում են, կոնկրետ զինաթափում են։ Արցախում տեղին ունենում այդ այսպես կոչված շփման գծի հիմա չգիտեմ ինչ ձևակերպումնա ճիշտ տալ, հա։ փոփոխություններ, հա, որովհետև հայկական կողմ ուղակի չկա։ Ադրբեջանը առաջարկում է ռուստերին, այնտեղ մեր տեղացի կամ զորահանամանտարները կամ համայնքի ղեկավարները դառնում են բանակցող կողմ այդ մարտիկը այդ ծայրահեղ իրավիճակում ո՞նց երկրի շահը պահել։ Ոչ հերոանցialում ունենալով կանոնավոր բանակ, այս ամենին չի հիմնական մեгаվորմարթը հասարակությանը եւ Սյունիքի համագետերին կողերանում սահման պահել։ Զորք ունեն, զորք չեն ուղարկում, ասում եք դուք գնացեք սահմանը պահել։ Որովհետեւ այդ մարտիկը խոցելի է, այդ մարտիկը զինվորական չէ։ Իրանց գործարույթի մեջ դա չի մտնում։ Այո, ես ուզում եմ ասեմ, այստեղ դիլետանտիզմի եւ արկածախնդրության հետ կապված կամ էլ շատ ավելի վատ բան, որ մենք այսօր ճունենք այնպես մի իրավիճակ, երբ մեր գործող իշխանությունը Հայաստանի շահի սպասարկում։ Դա հավանաբար լավ է։ Դա ձեր ասած հարցերի, խնդիրների լուծումը կտա։ Իշխանապահությունը։ Մենք տեսնում ենք մի քաղաքական ուժ, որ եթե ձևավորի հետագա մեր իշխանությունը կարողանա զերասված լուծում խնդիրների լուծումը տալ։ Դախ լուծումը խնդիրների այս պահի մավական արհասարակ բավական բարթա տալ, դախ պետքա մենք գահավիժում ենք։ Որպիսի խնդիրը լուծեն, դախ պետքա դաթար ունենանք, զրոյական կետ fix-ենք, այսինքն գահավիժումից դուրս են գալիս, կայնացնում ենք ու հաշվում ենք ուเรն գնան։ Դախ պետքա հաշկա հաշկանալ որ խնդիրը անընդ չի լուծել։ Եթե իշխանապողություն տեղի ունեցածordon ես ընտրությունների մասին չեմ խոսում ես արհասարակ իշխանապողության մասին եմ խոսում որովհետև կարծում եմ ընտրություններով Հայաստանում իշխանապողություն տեղի չունեն բردապետները սովորաբար ընտրությամբ չեն գնում իրանց հնարավոր չի ընտրությամբ իշխանազրկել եթե իշխանապողություն Հայաստանում տեղի ունեցած ու կապված այն թիմից ով եկավ իսկ այդ թիմերը պարտավոր են պրոֆեսիոնալ լինել եթե մեր քաղաքական կուսակցությունները ան իշխանություն ստանալու համար են ուղակի գալիս եւ այդ հազդարությունը չեն վերցնել ու դժվարանում են։ Մենք ու նրանք շատ ավելի вацьվիճ են։ Ես երաշխավորում եմ, ձեզ կունենանք շատ ավելի вацьվիճ։ Երկրորդ, պետք է հասկանալ արդյոք այդ մարտի գիդեմ պետությունը ինչա։ Սակայն շատերի մոտ պետությունը դա արտակին փաթեթավորում է։ Ներսից պետք է հասկանաս, փորձառություն պետք է ունես։ Բոլորին թվում է հեշտ է պետական կառավարում, բացարձակ է դա պես չի դրպի պոկեր չի դեմ հացի խանութ կարող է չկարողանալ կարավարել ապա դերասակ մի ահրելի մեծ պետություն։ Եվ երրորդը, ինչպիսի վիճակում է այսօր մեր պետությունը, այսինքն ցանկացած թիմ որ գա, պետք է նա հասկանա ինչպիսի վիճակում է։ ու երբ որը կա հասկանա, հասկանա որ ինքը մոտավորապես հայտնվել է անելանելի վիճակում։ Ուտի մեր պետությունը գրեթե գույցությունի է այսօր։ Ամեն առումով մենք մենք շատ bad վիճակ։ Կատաստրոֆիկ, ոչ ցած դեմոկրատիաներ, ինչ են ուզում անել այդ ընտրությունները։ Այսինքն, ինչի համար ենք անում այդ ընտրությունները։ Որինչ անք, որ այն հանգաման քիզորու, որ այդ գահավիժումը պետականացրում է, իսկ մենք հիմա պետականան զրկման process-ում ենք դաثار լինի։ Ընդ որում ես, եթե անկեղծ ասեմ իմ անձնական կարծիքը, մենք ընտրությունները իհարկե չպետք է դնանք, որովհետև ընտրությունները կազմակերպելու որևէ մասով իրավող չունի ղորцоղ իշխանությունը։ Վարչական ռեսուրսի կիրառումը ենթադրելու է, որ ընտրությունները մի մասը կարող են կեղծել հասարակության մի մասը ապաթիայի մեջ է, առհասարակ շատ բան հետաքրքրիչ չի եւ այլն ու կա ատելյութիան բերեդոզ ասածը, այդ ընդդrunները, որ ընդհանրելի կան, ուզում են կազմակերպել, չեն մտածում, որ դինելու են բախումներ տեղելու։ Չեն մտածում, իսկ այն ու օրակարթու վեր ընդդrun կազմակերպող, գնում է ընդդrun կազմակերպել հասկանալու համար կազմակեր, այդ, այդ Արցախի հողերը, որ հազդնեն, դա լեգիտիմ ճանապարհով են հազդել, թե ոչ, հա։ Այդ 10000 տղեկի, որ մատաղ են արել, դրա պատասխանը ընդդrunներով են ստանալու որ գերիների մասով ընդհանրապես լուրջ չկա։ Գիտե՞ք ի՞նչ տեսի գերիներ ունենք մենք։ Գիտե՞ք ի՞նչ տիպա այդ գերիները։ Պես ուlet դetrությունների օրակարգի մաննական պատկերացում ճիշտ չի։ Եթե քաղաքական ուժերը գտնում են, որ այդ ճանապարհը ամենակայունն է, թող մտնեն այդ պրոցեսի մեջ, բայց որ քաղաքական ուժերա։ Բոլորը գրեթե։ Ահ Հայլավ ասացիք բոլորը խորթանական ուժերը հավանաբար, չէ՞, առաջնահերթ օրակարգը խորթանական ուժերի հետ։ Դե պայմանավորվածությունը ինքս այդ եղավ։ Դա պետք է հասկանալ, այդ խորթանական ուժերը արդյոք իրավունք ունեն լեգիտիմ պայմանավորվածության գնալ, ինչ որ մի շրջանակի հետ, հա, որովհետև շատ-շատ կարևոր օրակարգեր կան։ Դուք սոցհարցումների տվյալները, եթե հետազոտեք, հուսամ միօր սոցիոլոգիք դառնեք, ի՞նչպես մանրամասն այդ տվյալները կներկայացնի։ Իստում այդ ուժերը շատ մեծ վերապահումով կարող են կոչվել քաղաքական ուժեր, որովհետեւ ուժի իմաստը այն է, որ ինքը պետք է ներկայացտի ինչ-որ շրջանակի հասարակական շրջանակ։ Մենք ունենք բավական մեծ խնդիր քաղաքական ուժերի ռեյտինգների հետ, այսինքն արцоգ մարդիկ իրենց որոշում կայացնելու իրավունքը կ կտանես ուժին։ Հիմա այդ ուժերը ազգային ժողովը որոշում են կայացնում ընդունության գնալ թե չէ։ Ես հասկանում եմ որ իրավական process-ի առումով իրենք եթե հնարավորություն ունեն, բայց իրավական process-ով չի խնդիրները լուծվում եւ ոչ միշտ առաջին հերթին քաղաքական որոշումներով ու քաղաքական պայմանավորվածություններով։ Իսկ իրանք գնացել են քաղաքական պայմանավորվածության։ Մենք ունենք այսօր էմսի իրավիճակ, երբ որցող վարչապետը կարծես հրաժարական էր տվել, բայց նորից իրան առաջադրել են, բայց այս բիդրությամբ կա իրավական կազուս, չէ՞։ Այո։ Էդգար Հազարյանի кейս է, այսպես ասած մասնագիտական վերլուծությունով որին հղում արեց Նայቭ Լևոնդել Պետրոսյանը արձանագրումա որ մենք ունենք ավելի վատ վիճակ քան ունեն էինք 4 օր առաջ Արնավազը։ Որ վարչապետը չի կարող։ Հաստственք է տեղիտության արկածախտրության եւ դավադրության, սիմբիոզ ունենք, ամբողջություն ունեն։ ու ես արդված են չգիտեմ Հայաստանում պետության տերը ով է։ Իրոք չգիտե ով։ Ես չգիտեմ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ով է մշակում կամ որ երկրում է մշակվում, իհարկե, այսպե հետ կապվի կorrekt կլինեն այդ հարցադրումը։ Եվ ես խորապես անհանգստություն ունեմ մեր երկրի տարածքային ամբողջականության մասով, հա։ Մեծ պատերազմը փորձել են ռեգիոնալ մեծ պատերազմը փորձել են զսպել ինչ որ գործիքներով, հա։ Դա Թուրքիա, Իրան, Ռուսաստան, Ած Բրիտանիա, Չինաստան, Միացյալ Նահանգներ այդ շրջանակի պայմանավորվածության կամ քննարկման արձակը բյուջեթ պատերազմը այն ու ամենանև լինելու է եւ Թուրքիան շատ հավակնոտ է եթե դուք հետեւեք Էրդողանի ելույթներին արդեն ավազն երեքվա ելույթին քաշքնanak որ ախորժակը իրենց արարածյան դաշտում զբոսանքներ կատարելն է ես Սյունիքը այդ օգակներից մեկն է Բայդենի քայլը ինչ որ ձև կգրգռի Թուրքիային թենթակարակը կզսպի միացել նա հنګները ունի քաղաքական շահեր, այդ քաղաքական շահեր էս ռեգիոնում, ու գոնե Հայաստանի շրջանակներում առաջներ երբեք չեն եղել։ Դա օբյեկտիվ է։ Մենք ուրիշ թիմի հետ ենք աշխատել աշխարհի միակ երկիրը, որ մենք ռազմատեխնիկական օժանդակությունն ա ցույց տվել օպերատիվ կտրվածքով Ռուսաստանը։ Նահանգները հաստանում են, որ մենք այդ դաշտի աշխատ էսպես երկիր եկա։ Հիմա կարևոր է, կարևոր գործիքեր ցեղասպանության ճանաչումը, միգումից նաև սփյուռքի աշխատանքների գնահատումը մյուս կողմից ՍՊԻ լարված իրավիճակում մարդկանց համար ինչ-որ փոքր սփոփում սպ, սպ, է, բայց վտանգավոր սփոփում է։ Որպես պատական նախադեպ ասեմ, որ Ռեգանն էլ էր ասել ցեղասպանություն։ Եվ ինչ, ի՞նչ։ Ինչ։ Ոչ մի բան։ Մենք մտնում ենք նոր խաղի մեջ, որտեղ մենք սուբյեկտ ենք։ ԱՄՆ-ը խնդիրներ ունի Թուրքիայի հետ, փորձում են սանձել մտրակով թեթև հարվածներ, թե, այսինքն թե, պետք է հասկանա, որ Էրդողանը հետ չի գնալու։ Էրդողանը այնպեսի լիզերա որ իր արջև խնդիրա դնում եւ այդ խնդիրը լուծում է ինչ որ մարդկանց համար ֆանտաստիկա չէ որ Թուրքիան կարող է Հայաստանի վրա հարձակվել չէ՞ որտեղ միջազգային իրավունքի սուբյեկտ է մի փոքրիկ հիշեցում Թուրքիան մտավ Սիրիա որ ունի մի մակի կողմից հաստատված սահմաններ 30 կիլոմետրանոց անվտանգության գոտի սահմանել ի՞նչ դա Թուրքիայի զսպում չմտնել Հայաստան ռուսները իսկ եթե ռուսները շատ զբաղված լինեն 10 հազար տանկայինության օղակ լինի չհասցնեն աջակցել ո՞վ է պաշտպանել ուսունի Արարատը մեզ տվում է Երևանում նստած երկրորդ միջավայրի ճակնակը ամենևին։ Ու ամենավտանգավոր բանը որ հասարակական շրջանակներում ֆիզիկական անվտանգության սպառնալիքի ընկալումը զրոյացել է։ Այսինքն երբ որ դու ասում ես դու սպառնալիքի տակ ես ապրում, իրանք մտածածը չեն հասկանում այդ process-ը։ Միսկոմի մարտիկ հոգնել են էմոցիոնալ այդ ատելության դոզաներից, որը ի դեպ շատ կոնկրետ եկատվական երկարաժամկետ օպերացիայի դրսևորում է, բայց այնու ամենը պետքա սթափել, հա։ Իսկ այդ մարտիկը քրակել դիտ, պետք է հասկանալ, որ մի օր մենք բոլորս պետք է այդ սահմանը բահենք, թե արդեն բարտվել են։ Կարևոր մի բան է՝ ռազմական ռազմավարական ստراتيجիայի տեսաբաններից մեկը ճինական սունցզին, ասում է, պատերազմները հաղթում են ոչ թե պատերազմի սկսվելը, մեր հետ հիմա հենց է տալու։ Երբ որ մենք ասում ենք, երբ որ ինչ-որ մարդիկ ասում են մենք բանակ ունենք Եվանյանն եւանեն, ես նաև երևի նախորդ անգամները ձեր եթերում եմ նշել, մեր զինված ուժերը պատերազմում չեն participել։ Իրանց ստացել են միայն նահանջի հրաման, չեն participել այդ տղերքը։ Ես երաշխավորում եմ, որ մարդով բավականաչափ լավ գիտի ռազմական ամենտանգությունը, մեր բանակը նախկինում եւ մեր բանակ հիմա մենք ունենք այդ բանակը, մենք ունենք այդ տեխնիկան։ <s> <s> դրած ավալը փոքրացել է, բայց մենք ունենք այդ մոնիթը։ Երբ որ դուք անընդհատ ասում եք որ դուք բանակ ճունեք, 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 դուք սպասեք դրան հավատալ։ Ոչ, այդպես չի։ Երբ որ մենք վերլուծում ենք դրվագներ ռազմաճակատի, մեր բանակը իդիալական է դործել։ Իդիալական։ Մեր 18 տարեկան հրետանավորների նման երևի աշխարհում հրետանավորներ չկան։ Մենք սպայ ենք ունեցով 70 հատ տեխնիկա է խփել Ջաբրայելում։ Ինչ է ռազմական բանակ ճունեք։ Մենք ունենք այդ բանակը։ Մեծ հոկեբանորեն ճնշում են որբсі մենք պարտվենք ներսում այդ ամենակարևոր բանն է որին մենք պետքա գոնե դիմագրավեն շնորհակալություն ձերությանը զրուցակիցս քաղաքագետ ալան ռեվոնդյաններ